ես կտրականապես դեմ եմ, որպեսզի Հայաստանը գտնվի այն չափման համակարգում, որտեղ որ չգիտեմ Ադրբեջանը մասնակցում է, ոնց է մասնակցում, մենք չենք մասնակցում։ Ջանդամը գյորալն է Ադրբեջանը։ Զրո հետաքրքրություն է ինձ առաջացնում Ադրբեջանի մասնակցությունը, թե չմասնակցությունը։ Ադրբեջանը ռազմական հանցագործություն գործող բանակ է։ Ռուսաստանը մանկապիղծ բանակ է, որը որ ընդեղով քայլում է։ Ռուսաստանի գլխավոր գերագույն հրամանատարը ռազմական հանցագործ է, որը ՀԱԳ-ի վրա բացում։ Ինչ կապ ունի ոնց է Հայաստանը մասնակցում։ Իմ անձնական վերաբերմունքը եւ մեր վերաբերմունքը որպես Եվրատիպ վաղուց հայտնի է։ Եթե դու գնում ես գողերի ավազակների հետ հաց ուտելու եւ դու գնում ես այնտեղ ինձ մեկը այլով է եկել։ Ես պատասխանատու չեմ ոչ մեկի համար եկածների։ Մեծ հաշվով Նիկոլի համար էլ պատասխանատու։ Նիկոլը ինձ համար գոյություն չունի որպես արդեն որպես հարական սեռի ներկայացուցիչ։ Բազմիցս ասել ենք, ինքը այլևս ոչինչ է։ Զրո է։ Ինքը չի կարող այնտեղից դրական բան բերի։ Ես երեք առիթ եղավ Ռուսաստանը հիմա ոնց որ Պոլսը 1452 թվականին, այսինքն Օսմանների գրավումից մի 6-7 ամիս շուտ է, Ռուսաստանը ոչնչացել է որպես այդպես, ինչ կարաս բերես ընդեղից։ Բացի սիֆիլիսից ինչ կարելի է բերել Ռուսաստանից։ Որ ինչ բերի։ Անասուն է, որովհետև մեռանք բացատրելու որ չի կարելի գնալ։ Չգիտեմ խիա գնաց։ Ինչ որ մի բան մտածել է հաշվար կարել։ Ինձ միևնույն է, ինքը չունի մտածի, ինչով պետք է մտածի։ Կարակ ասենք մարդը մի բանով պետք է մտածի, չէ՞։ Ինչով։ Գլխուղեղով, կեպկով, ինչով է մտածի։ Խորհրդականներով խորհուրդ են տվել գուցե։ Ինքը խորհրդական չունի, հայտնի է, որ 7 տարվա, 6 տարվա մեջ մենք համոզվել ենք, որ իր խորհրդականները մարդիկ, ովքեր իրան խորհուրդ են տալի, ովքեր իր սեղանին դնում են վերլուծականներ, դիլետանտներ են, պատահական մարդիկ են, կանգառներից հավաքած։ Կամ Ռուսաստանի գործակալներ, ինչը բազմիցս տեսել ենք, որ մարդիկ են հայտնվում, որոնց իրանք հայտարարում են, ասենք նույնիսկ հանրային են կանչում, բայց մենք գիտենք, որ Ռուսաստանի գործակալներ են։ Ինքը կանգնած ընդդիմության ասում է, դուք Ռուսաստանի գործակալ եք, բայց ամենամեծ Ռուսաստանի համար օգտակար բաները ինքն է անում, 6 տարի իշխանությանը։ Ինչ կապ ունի Սեյրանոյանը կանսերվի բանկայր կախում գործակալա, թե չէ 6 տարի դու ես վարչապետ, ինչու է փոխվում։ Ինչն է փոխվել Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, ոչ մի բան։ Ես շարունակաբար բան եմ հասկանում եք, թարգմանում եմ իր արածները եւ ոչինչ չի փոխվել։ Ես ամենասկզբից ասում եմ, ինքը պատահական մարդ է, դիլետանտ է։ Դիլետանտը չի կարող մտածի։ Ինքը բնազներով է գործում։ Պատճառը, որը ինքը հայտարարեց, որ դե ես գնալու եմ, բան հայտնի է, որտեղ ինքը սխալ էր հաշվարկել Ամերիկայի դիրքորոշումը եւ քաղաքականությունը ուկրաինական բանի շուրջ։ Իրան թվաց, որ այդ պակտը կնքվել է Տրամփի եւ Պուտինի միջև եւ վերջ, դա վերջնական է։ Այդ կարծիքից մինչև ամսի 8-ը որ գնաց այդտեղ ժամանակ։ Իրան ասեմ, չէ՞ ընկած որտեղ հնարավոր է։ Չէ, Նիկոլեն բան արեցին, հագցրեցին շշի վրա, խափեցին ու ապացուցեցին, որ ինքը բանա, այն ծաղրացույա, շուտ։ Կալպակը հագցրին գլխին, ընդ որում Ալիևը։ Նրանց հետո երբ ինքը 3 անգամ հայտարարեց լրագրողներին, որ գնալու է։ Այդ ուշադրություն դարձնենք, մինչև այդ Ալիևը ծպտուն չէր անում, որ չի գնալու։ Այսինքն քծեց թակարտը, այս հարիֆը ասեց հա գնալու եմ, այնպես չեմ գնալու։ Հենց որ Վուջիջ է գավ մոտը, ինքը Վուջիջին ճամփեց, ինքը չգնաց։ Որտեւ ինքը խաղա, Ալիևը խաղա խաղում, Ալիևը ուզում է Եվրոպային հաճելի լինի։ Բայց դուք ասում եք ձեզ հետաքրքիր չէ ինչ է անում Ադրբեջանը։ Որովհետեւ չէ, դուք Ալիևը դա Նիկոլի բանն է։ Գլխացավն է կամ Գլխացավը չի, պապան է, ես համոզվում եմ, որ ինքը մարդ կա, չէ, որ վատ ընտանիքներ կան, որ մարդը փորձում է ինչ-որ մի հատ հոր կերպար ստեղծի ու դուր գա, բեզացովշինը կոչվածը։ Ասենք նորմալ ընտանիքում այդ մարդ տենց բան չունի, ուրիշ տղամարդու հանդեպ բան չունի տենց։ Որ նայեք Նիկոլը ինչ անում, Նիկոլը բացառապես ընկած է Ադրբեջանի հետևից։ Մեռանք բացատրելով այդ իր վերլուծաբաններին, ճակերտավոր փորձանքագետներին բացատրելով, որ Ադրբեջանը մինյոն է։
դու Ադրբեջանի հետ պետք է խաղ չտաս։ Ինքը նույնիսկ շնորհավորանքի մեջ է Ադրբեջանը օգտագործում։ Հասկանում եք ինչքան կոմպլեքսավորված կուկոլդ անձնավորությունն է։ Բացառվում է տենց ինչ-որ երկրի ղեկավարը լինի, որը բաց ակնհայտ թշնամու անունը կտա բանի մեջ։ Ոնց որ թե շնորհավորում ես մեծ հայրենական այդ վճռագործության, ինչ մեծ հայրեն բացատրեցինք եկա ծրագրեր են կարել բացատրել ենք երկրորդ համաշխարհայինը Հայաստանը որպես ԽՍՀՄ մաս մտելա որպես ռազմական հանցագործ։ Հայաստանը ունի նաև պատասխանատվություն Կատինի համար, որտեղ որպես Հիտլերյան Գերմանիայի դաշնակից ենք մտել։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը, ինչ են նշում, ինչ են հավաքվել սաղ երկրի ղեկավարներով գնացել են մայիսինով ընդեղ, մայիսի 8 կարելի է նշել ֆաշիզմի դեմ եւ Եվրոպայում բանի, պատերազմի երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտի բան։ Այսօր Եվրոպայի օր է, կարելի է նշել Եվրոպայի օրը։ Բայց կալառացկի ժուկերով բալալայկա, մատրյոշկա, բան հասկացանք, լավ ապրել եք այդ երկրում, ստիպված եք եղել, ես էլ եմ ստիպված եղել, ես էլ եմ, նենց չի, որ պիոներ չենք եղել, կոմսոմոլ չեմ եղել ուժը, տարիքս չկար, հա եղել ենք, կարդացել ենք այդ սաղ, բայց ամեն մեկից տանը մասնակից 600,000 բերնով են ասում, 600,000 մասնակից է տվայաստան, տղա ջան, մի հատ կամ սուտ են խոսում սրանք տունը չունեն մասնակից, կամ ասենք այնց բառադի անբան են եղել, որ իրանք այդ մասնակիցների հետ չեն շփվել, չնայած մեր սերնդից է, խի մարդ կա, ով իր պատերազմից վերադարձած պապու հետ խոսացել է ու պատրաստվում է նշելու այս բանը, կամ ինչ-որ նշելու բան է տեսնում ստեղ, սա աբսուրդ է։ Վտանգները։ Ինչ վտանգ։ Վտանգ չկա, Նիկոլ Փաշինյանի վարկանիշը զրոյացել է։ Զուտ։ Շատերը ուշադրություն չեն դարձրել։ Ուկրաինան մայիսի 9-ին ընդառաջ հրապարակել է ցուցակը։ Այն երկրների մասնակից, մայիսի 9-ի մասնակից երկրների քաղաքացիների, ովքեր հիմա ռազմական հանցագործություններ են գործում Ուկրաինայի տարածքում, ովքեր սատկել են, ովքեր գերեվարվել են կամ ովքեր հիմա մասնակցում են հետախուզության տվյալներով։ Բոլոր այն մարդկանց, ովքեր շատ են սիրում խոսել նրա մասին, որ Ուկրաինան բան չի, հակահայկական է, ասեմ, որ Հայաստանի ցուցակները էլի չեն հրապարակվել։ Չնայած մենք գիտենք, որ կան, բայց Ուկրաինան նպատակային չի հրապարակում այս ցուցակները։ Եվ դա աշխատանքի արդյունք է իհարկե, Նիկոլը այդ աշխատանքի հետ կապ չունի իհարկե, բայց չի հրապարակվում այդ ցուցակները։ Այսինքն վտանգներ Հայաստանի կամ հայ ազգի նկատմամբ չկա։ Ամբողջ աշխարհը գիտի, որ դեգեներատ ենք վերցրել մի հատ, վերել ենք, դե հիմա տենց է ստացվել։ Մի հատ ապուշ ունենք, ինքը սխալ հաշվարկ, ում եմ վիրավորում։ Ես ձեզ ասեմ, պրոբլեմը այստեղ երկրի վարչապետին չեմ վիրավորում։ Ես չեմ կարող վիրավորեմ մարդուն, ով արժանապատվություն չունի։ Ինքը ստորագրվել է, որ արժանապատվություն չունի։ Հայաստանի վարչապետը, որը ողջունում է ադրբեջանական զորամիավորումը կամ այդ հավաքական զորամիավորումը, որ մտել է Շուշի ու մեր տղեկին սպանել է, ինքը արժանապատվություն չունի, իրան հնարավոր չի վիրավորել, իրան ինչ ասես քիչ է, ինչ անես նույնիսկ քիչ է, ես զարմանում եմ էլի, ասենք ոնց կարելի է այդպես շուր բան անել, էլ եմ ասում, եթե այն ճար չկա ու ուզում ես այդ ամեն ինչը կցես քեզ ու տարբերակ չունես, դու կարայր մայիսի 9-ին ահավոր է, մայիսի 8-ին գնայր ստեղ բան, հաղթանակի այգի, նշեիր քո ծաղիկը դնեիր, քո փայ ծաղիկը դնեիր, ինչի համար է պետք գնալ Մոսկվա, ինչ պետք է լինի, ես հասկանում եք այնտեղ խնդիրը որն է, Չինաստանի հետ Չինաստանի նախագահի հետ Փառք Աստծո, Հայաստանը, հայքը, հայազգը, չինական պատմության մեջ, չինական բանի մեջ գոյություն ունի, իրանք տենց են չափում, իրանք նայում են պատմականորեն կա թե չէ, կա, և Չինաստանի հետ հանդիպել կարելի է, դու եթե շատ ես ուզում ու բան ունես քննարկելու, կարաս գնաս, ուրիշ հարց է, որ այս պահին
Երբ Չինաստանի ու ԱՄՆ-ի միջև հարաբերությունները սրվել են մինչև Աստված գիտի ուր, երբ իրանք փորձում են բանակցել, բայց հələ չեն բանակցում, միգուցե պետքա սպասել ու չսրել։ 4 տարի Բայդեն ուներ, գնայր Չինաստանի հետ խոսեր։ Հիմա ինչ կա, որ հենց հիմա պետք է գնայր, հենց հիմա Սի Ցզինպինի հետ հանդիպեիր Մոսկվայում, ինչ կա, որ ինչ տա ավելանում, ինչ տա պակասում։ Ռազմավարական համաձայնագիր ես կնքել նոյեմբերի փոխարեն հունվարին ԱՄՆ-ի հետ։ Ինչ կա, որ գնում ես այնտեղ։ Մոսկվայում ով է եկել, Մոնղոլիան։ Լուրջ բան ունես խոսալու։ Բուրկինա Ֆասոյի Տրաորեի հետ բեսամ տենց մի ուրիշ տիպի հարգված անձնավորություն է համաշխարհային, որ պետք է գնաս կողքը կանգնես։ Լուկաշենկոյի հետ գուցե։ Լուկաշենկոյի հետ ինչ կա խոսալու, ինքը երթում է կերը, որով Լուկաշենկոյի հետ խոսեմ ՄՄԶ ՊՊԶ։ Ինքը չունի Լուկաշենկոյի հետ շփվելու։ Ինքը ասել է ես Բելարուս չեմ գնալու, մինչև Լուկաշենկոն նախագահ է։ Բա դու տղամարդ ես, ասացիդ իմաստը որն է, այսինքն դու Բելարուսին ես պատժում, հա, դու Բելարուս չես գնում կանե Լուկաշենկոն նախագահ, բայց որտե պատահի Լուկաշենկոյի հետ շփվում ես։ Դա բոմբ չի արել, ով է դրան դաստիարակել։ Այդ որտեղ է մեծացել, այդ որտեղ է այդ գաղափարախոսությունը։ Այսինքն իրոք էլի հիմա մեկը լինի հարցնի, դու Բելարուսին ես պատժում։ Բելարուսի ժողովրդին ես պատժում, որ Բելարուս չես գնում, բայց որտե պատահի այդ անասունի հետ հանդիպում ես։ Էն էլ է վերջը Եվրոպայի նախավերջի, վերջին իսկ Օրբանն։ Դիկտատուրա, չէ, ինչ գործ ունես, ապացուցված է, այսօր հայտարարվել բանում Լեհաստանում, որ էլի Բելարուսի հատուկ ծառայությունները Բելարուս ընդդիմադիրներ են փախցրել Լեհաստանի տարածքից, սպանել են, ինչ են արել, չգիտենք ասում, ման են գալի չկան։ Դու ինչ ունես հանդիպելու իր հետ, որինչ, ինչ ունես դու Կարմիր հրապարակում, ինչ ունես, մենք չունենք էլ ընդհանուր բան։